Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել եմ ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանին, պարոն Հակոբյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Այսօր ռուս-ուկրաինական պատերազմի 6-րդ օրն է, ուզում եմ նախ սկզբում բնութագրեք ռազմաճակատի շարժը, ինչպիսին է այն, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պատերազմի 6-րդ օրը պատերազմը դադարեց վերջնականապես լինել այն շքերթային առաջ խաղացում ունեցող վիճակը, որը նախատեսված էր ըստ երևույթին առաջին օրերին, հատկապես առաջին օրը։ Առաջին օրը խորքային և ճշգրիտ հարվածներ հասցվեցին ընդհուպ մինչև ուկրաինական տարածքի խորքեր, Օդեսա, Կևի մերձակայք և այլն, սակայն այժմ արդեն պատերազմը այլ բնույթ ունի և աստիճանաբար վերածվում է հյուսման։ Կարճ անցնենք ճակատներով, հարավային ճակատից հարված հասցվեց հյուսիս արևելյան և հյուսիս արևմտյան ուղղությամբ, խնդիր կար արևմուտքում դուրս գալ Միկոլաև, միանգամից ասեմ, ես պահիտրության Միկոլաևի մոտ մարտեր են, այն լիակատար շրջապատված չէ, սակայն կշրջապակվի շուտով և քաղաքը կփորձեն վերցնել։ Խերսոնը արդեն շրջապակված է և ավելորդել է ասել, որ այս տարածքը արդեն ռուսական արդեն մեծապես հսկողության տակ է, հարավային ճակատի արևելյան ուղությամբ, սա շատ կարևոր է և այս պահի դրությամբ սա ճակատի ամենակարևոր մասն է։ Ռուսական ուժերը գտնվում են արդեն այս հատվածում, Զապարոժիայի հատվածում, մարտեր են ընթանում, ստեղ նաև ռազմական մտահղացում է ռուսական գլխավոր շտաբի։ Այս ճակատի հյուսիսից էլ են առաջանում, Խարկովում այս պահին մարտեր են ընթանում, այս հատվածով էլ են առաջանում, ստեղ խնդիր կա իջնելով հյուսիսից և բարձանալով հարավից հարված հասցնել, տեսեք, սա Դոնեցկ և Լուգանսկի ինքնահռչակ կամ հռչակված հանրապետություններ, ստեղ գտնվում էին ուկրաինական ամենամարտունակ ուժերը, հիմա ուզում են հյուսիսից ու հարավից հարվածելով շրջապատել և այս ուժերին եթե լիկվիդացրեցին, արդեն գործը մեծապես հեշտանում է։ Առանձին ճակատ է հյուսիսայինը, ստեղ առաջանում են երկու ուղությամբ, Չերնիգովից և Դնեպրի ձախապով և Բելարուսիայից նորից Դնեպրի աջապով, այս պահի դրությամբ Կևը արևմուտքից շրջափակված է, այս սլաքը բավականին կորեկտ է, արևելքից է շատ շուտով կշրջափակվի, դուրս են եկել Ժիտոմիր և փորձում են քաղաքը օղակել։ Կևի մոտակա գրոհ չի լինի մանավանդ Խարկովի բարդություններից հետո, որտեղ արդեն երրորդ օրն է քաղաքային մարտեր են ընթանում և չի ստացվում, կստացվի արդյունքում, բայց համենայն դեպս այս պահին չի ստացվում։ Խնդիր կա մեծ մեգապոլիսները շրջափակել, որպեսզի ներքին քաոսը ուժեղանա, սնունդը, ջուրը սպառվի, իշխանության հեղինակություն ընկնի և այլն։ Կևի իշխանությունները նաև մասնարպես այլ քաղաքներում որոշակի մի քիչ վիճահարույց քայլ կատարեցին, առնվազն 25,000 միավոր թեթև զինատեսակներ բաժանեցին քաղաքացիներին, որը արվեց այն մտարինության, որ մարդիկ սկսեն ինքնապաշտպանվել, բայց դա եւ արվեց առանց հսկողության, փոխանակ այդ մարդկանց գոնե մինիմալ հաստիկային տեսք տային, ուղղակի այդ մարդիկ ծրվեցին տներում։ Հասկանալի է, որ քրեական տարաբնույթ տարերը, անկազմակերպ, անկայուն մարդիկ մեծապես այդ զենքը վերցրեցին և արդեն ցավոք տեղեկություններ կան, որ սահմանին իսրայելի քաղաքացի են սպանը, 3 ցավալի վիդեոներ եղան քաղաքացիական մեքենաներում, կրակոցների տակ ընկան մարդիկ և այլն։ Ընդհանրացնելով ճակատի դրությունն ասենք, առաջնային խնդիրը այս պահին շրջապատումը վերջացնել, հարավից և հյուսիսից առաջացող խմբարումները ինչ որտեղ կհանդիպեն այս հատվածում, և եթե ուկրաինական զորքերը չհասցնեն հետ քաշվել, իրենք կընկնեն շրջապատման մեջ, որը իրենց ճախճախման հիմքը կլինի։ Հետ քաշելն էլ, սակայն լավ ելք չէ, որովհետև դա արդեն գործնականում անդ հյուսիսի առաջխաղացման ֆոնին նշանակում է, որ Ուկրաինայի ողջ ցախապնյակը կորում է, բայց ինչ անել, երբ որ հակառակորդն ունի ռազմավարական առավելություն և ուժերի ճնշող գերակշռություն, այս սա շատ բարդ խնդիր է։ Եվ ցավոք նմանատիպ մոտավորապես մի խնդրի առաջ մենք նաև կանգնեցինք Արցախյան երրորդ մեր վերջին ողբերգական պատերազմում հարավային ճակատի հետ կապված։ Ուկրաինական զորքի մարտունակությունը ինչպես է գնահատում։ Գիտեք, շատ հակասական է տեղեկությունները, առաջի օրերին թույլ էր դիմադրությունը, հիմա ուժեղացավ, բայց ինքը ամեն դեպքում բավարար չէ, որպիսի ռուսական այդ ահեղ մամլիչը, որը դանդաղ առաջանում է, իրեն կանգնեցնի։ Որտեղ տեղեկություններ կային, որ ուկրաինական բանակը կամ չի ուզում մարտնչել, կամ պարզապես հրաժարվում է դրանից, կամ վատ է մարտնչում։ Երևի թե ընտրենք ամեն դեպքում երրորդ տարբերակը, թեև չի ուզում տարբերակն էլ կա, ստեղ այլ առիթով մանրամասն խոսել եմ, սլավոնական էթնոսի խնդիրը կա և շատ ուկրաինական զինվորականների համար օտար է այդ արևմտյան գաղափարները, որը պաշտոնական կերպ է, այլ նաև խնդիր կա ուկրաինայում գաղափարական,
ազգայնամոլները, ոչ ազգայնականները, նորից եմ ասում, ազգայնականությունը լավ բան է, ազգայնամոլությունն է վատ բան, ազգայնամոլները ոտնահարում են ռուս էթնոսը, ասում են դուք խոզ եք, երկրորդ տիպի ազգ եք, եւ այլ եւ այլ եւ այլ, որը հոգու խորքում վիրավորում է այն ուկրաինացիներին, որոնք իրենց արմատներով իրենց համարում են սլավոն, որտեղ իրենք մտածում են, որ եթե պաշտոնական կևը այս գաղափարախոսությամբ հաղթեց, մեր սլավոնական հիմքով մենք ընկնելու ենք մոտավորապես այն վիճակում, ինչ որ Դոնեցկ Լուգանսկի ռուսալեզու բնակչություններ։ Իր հերթին, սակայն ուկրաինական բանակի դիմադրությունը հեշտացնում են մի շարք հանգամանքներ, դրանցից առաջինը այն էր, որ հատկապես պատերազմի առաջին երկու օրը ռուսական կողմը շեշտադրում էր հումանիտար խնդիրը, որպեսզի զոհեր չլինեն, ավերածություններ չլինեն եւ արդյունքում ծանր զրահատեխնիկան քիչ էր կիրառում, հրթիռ հրետանային զորքերը շատ ընտրովի էր կիրառում, օրինակ իսկ օրինակ ծանր ականանետներ, օրինակ 120 մմ-անց ասում են ընդհանրապես չի կիրառվել, բայց արդյունքում իր հերթին քաղաքացիական ենթակառուցվածքներն են գնդակոծվում։ Հիմա արդեն այո, առաջի երկու օրը դա չեղավ, բայց դա էլ արդեն խնդիր առաջացրեց, որովհետև ուկրաինական զորքերը եւ հատկապես ազգայնամոլական Ազով եւ Այդար գնդերը կամ գումարտակները Մարիուպոլում է սպայն Ազովի մի գումարտակ կա, Խարկովում երկրորդ գումարտակը կա, այլ ուժերը ծրված է տարածքում, իրենք հաստատվելով է չենքերում, ըստ էության դիմադրություն են կազմակերպում։ Այս պայմաններում ռուսական կողմը աստիճանաբար ստիպված է ցավոք անցնել արդեն քաղաքացիական տնտեսական ենթակառուցվածքներին հարսով հարվածը, որտեվ շենքը հաթաթ գրավելով առաջ գնալ ուղղակի չի կարող։ Հաստատ այս օրերին վերլուծել եք եւ նաեւ դրանից առաջ պատերազմից առաջ, որն է Ռուսաստանի կամ այս դեպքում Պուտինի իրական նպատակը՝ բլիցկրիկով Կիևը վերցնել, Զելենսկու իշխանությունը տապալել, Պուտինին հաճո նոր իշխանություն ձևավորել եւ արդյոք այս օրերին չվերախմբագրվեցին ռուսական կողմի նկարտումները։ Շատ ուշագրավ հարց եք տալի, բլիցկրիգի մասին շատ խոսվեց վերջի օրերին, մանավանդ առաջին օրվա ռուսական հարվածի շլացուցիչ տեսքի լույսի ներքո, իրենք ռուսներն էլ այդ առաջին օրվա հարվածի լույսի ներքո դա որոշակյորեն շեշտադրում էին, իրենց թվում էր, թե խնդիրը այդպես կլուծվի, դա այսպես ասենք պլան Ա էր պաշտոնական Մոսկվայի, դա արդեն այս պահին երևում է, որ չի իրականացավ, սակայն լավ զորավար ունի պլան Բ, Ց եւ այլն, այս պահին ռուսական կողմը անցավ պլան Բ-ին, Մամլիչի սկզբունքն է, Մամլիչի պես այսպես կրծելով, հարվածելով թեկուզ դանդաղ առաջանում է։ Քաղաքական մակարդակում ռուսական կողմ ունի մաքսիմալ եւ մինիմալ մակարդակներ, մաքսիմալ մակարդակը ողջ իրավաբանական Ուկրաինան վերցնել, Կիևում ունենալ լոյալ ղեկավար, մոտավորապես Լուկաշենկոյի պես պլյուս-մինուսով, եւ Ուկրաինայի խնդիրը որպես պլացդարմ, որից հարված է գալիս ռուսական տարածքին, լուծել, նաեւ քաղաքական, ընդմիջև էթնիկ առումով ռուս էթնոսը ուժեղացնել, սա պլան մաքսիմումը։ Պլան մինիմումը կարծում եմ կարանում է գոնե տիրել Ուկրաինայի ձախափնյակին եւ Կիևին, ձախափնյակ եւ Կիև, ինչ որ միջանկյալ պլան էլ կարծում եմ կա, ինչ կանգնել Ժիտոմիր Վինիցա բնակցում, այսինքն Կիևը վերցնել Աչափնյակից մի մաս, գուցե նաև Օդեսան, այն փոքրիկ հատվածը թողնել Ուկրաինային, որտեղ Զելենսկու ղեկավարած կառավարությունը կգնա Լվովում, կհաստատվի մի փոքրիկ Ուկրաինայում, բայց սա ռուսների համար կլինի պարտություն, չնայած այս հսկայական ձեռքբերմանը, որովհետև այս 14 թվականի պատերազմը ծնեց 2022 թվականի պատերազմը, իսկ եթե իրանք կանգնեն այստեղ, մի երրորդ պատերազմ կլինի արդեն պայմանական ասած 5-6 տարի հետո։ Իդեպ պատերազմ ծնելու առումով հետաքրիր ձևով անցնենք հայկական մեր իրականությանը, ասել եմ եւ միշտ կասեմ, 2020 թվականի մեր ողբերգական պատերազմը ծնեց այս պատերազմը, սա կարող են շատերը չհամաձայնել, սակայն ես վստահ եմ դրանում, որովհետեւ եթե ռուսական կողմը մեզ լիարժեք օգներ, ես չեմ ասում չի օգնել, օգնել է եւ դա չի կարելի շղթել, բայց եթե մեզ լիարժեք օգներ եւ հատկապես արդյունքը լիներ մեր օգտին, թուրքերին Տեսնում եք ռուսական կողմը ինչպիսի հեշտությամբ է բայրակթարները խոցում։ Դրան հիմա կանադառնանք, եթե ռուսական կողմը թուրքերին ասենք ցուցադրական ծեծ ապահովեր, իր հզորությունը չէին դնի այս պահին կասկածի տակ եւ ինքը չէր կարողանա այս պահին ստիպված չէր լինի Ուկրաինայում այսպես կռվել։ Բայրակթարների պահով շատերն էին ասում, որ բայրակթարները չեն այն առավելությունը տա, ինչ առավելություն, որ ցավոք մեր նկատմամբ ճշնամին ունեցավ Արցախյան պատերազմ, ռուսները գրագետ կռվեցին, այս մասին եւս ասել եմ մի քանի օր առաջ, փոխանակ օթում բայրակթարները այդ պայքարեն ուղղակի հարվածեցին իրենց կենտրոնացված վայրերին, կապի միջոցներին, կառավարման կետերին եւ այս առումով շարքից հանեցին, բայց այդ նրբություններ կա,
արևմուտքը այստեղ նորից ռազմական մակարդակին ենք վերադառնում, արևմուտքը այսքան հեշտ չի թողնի, ոչ ռուսների հաջողությունը, ոչ էլ Ուկրաինայի կործանումը, վստահ եմ։ Գիտեք, մի քիչ սառը հաշվարկ է, այնինչ չի, որ արևմուտքը դրած ուզում է, որ Ուկրաինան ուժեղանա եւ այլն, արևմուտքի համար պետք է Ուկրաինան մի հատ մեծ մարտադաշտ լինի, մոտավորապես Սիրիայի կամ Իրաքի պես, որտեղ ռուսական արյունը մշտապես կթափվի, ռուսական տնտեսությունը վնասներ կունենա եւ այլն։ Այս պատերազմը արևմուտքը հրահրեց։ Շատ բարդ հարց է, այս հարցը նաև հայտնի քաղաքական բնութագիր ունի եւ այս հարցին պատասխաններից մարդը հաճախ առաջնորդվում է իր քաղաքական նախասիրությունով։ Հիմա այսպես կոչված արևմտամետներն ասում են ռուսները, ռուսամետները հակառակը։ Իմ կարծիքով շատերը նաև ասում են հրահրեց պատերազմը, հիմա էլ դիտորդի կարգավիճակով հետևում է պատերազմին, բայց այն պատժամիջոցները, որ արևմուտք եւ միացյալ նահանգները սահմանում են Ռուսաստանի նկատմամբ, սա արդյոք մեծ օգնություն չէ Ուկրաինային։ Օգնություն է անկասկած, բայց մենք չգիտենք ռուսական տնտեսության դիմադրական ուժը, վատ սցենարի դեպքում ցավոք հնարավոր է Ռուսաստանում լինի առաջին համաշխարհային պատերազմի վերջին վիճակը, 1918 թվական հեղափոխություն, ներքին պայթյուններ եւ այն հաղթական ռուսական բանակը, որ անտանտի երկրների կազմում արդեն շուտով հաղթանակ կտիրեր, արդյունքում Բրեստիտովսկի հայտարարակ հաշտությունը, որից դեռ նաև մենք դժվեցինք, հայտի պատմություն է։ Գիտեք, այս պատերազմը ծնվեց նաև 1991 թվականին, երբ որ սովետական միությունը քանդվեց։ Արևմտյան ստրատեգները միշտ են ասել, որ եթե մենք կարողանանք ուկրաինական էթնոսը փոկել ռուս էթնոսից, սա մեր հաղթանակի սկիզբը կլինի։ ՆԱՏՕ-ն անշեղորեն առաջանում էր դեպի արևելք, եւ այս առումով Պուտինը իմ կարծիքով արդար է բողոքում, ասում եք դուք սկզում ասում եք Գերմանիայի խնդիրը չլինի, միավորվեց հետո Լեհաստան, հետո Մերձբարձյան երկրներ, Հունգարիա, հիմա մոտեցել եք եւ արդեն տեսեք Խարկովում կամ Չեռնիգովում դնում եք ձեր հարվածային հրթիռները եւ իմ կենսական տարածքների մոտ իրենց թրիչքի հեռավորությունը ասում է 2-3 րոպեի։ Այսինքն ես նայեք, փոխադարձ ռազմավարական զսպման մեխանիզմը հետեւյալի վրա է. Եթե մի կողմը կարող է թեկուզ առաջինը հարված ստանալու դեպքում մյուս կողմին ոչնչացնել, ի վիճակի այդ դեպքում ոչ մեկ չի հարվածում։ Հիմա երբ որ հրթիռները ռազմավարական շարվում են Ուկրաինայի սահմանին, կարող է այսպես մեծ քանակությամբ շարել եւ միանգամից համազարկով շարքից հանել, ռուսական կողմը չի հասցնի ամերիկային հարվածել։ Այ ռուսները ամենաշատը դրանից են վախենում։ Եվ նաեւ խնդիրը, գիտեք, նաեւ քաղաքակրթական մակարդակի վրա է, նորից եմ ասում խոսքերից մեջ, ինչ որ ռասիստական, նացիստական եւ այլ կոնտեքստ ոչ մեկ երբեք չտեսնի։ Ցավոք ռուսների համար իհարկե ի բարեբախտություն արևմուտքի, արևմուտքը կարողանում է մարդկանց քաղաքակրթական արժեքներ որոշակի պարտադրել, գրավիչ լինել, իր թերություններով հանդերց։ Հիմա այն շատերը կքննադատենք, ասեն այդ նույն արևմուտքը Լիբիա, Իրաք, Սիրիա, գիտենք, բայց կա արևմուտքում կենսամակարդակի իդեալ, արևմուտքում կա երրորդ դաս, արևմուտքում կան սոցիալական վերելակներ, երբ որ մարդը գիտի, որ ինքը լավ պրոֆեսիոնալ ենթադրենք, ուսուցիչ է, հրշեջ է եւ ինքը իր կյանքում առաջ կգնա, կհասնի ինչ-որ բան, գոնե երրորդ դասում սենց պինդ մարդ կլինի։ Ասիայում եւ արևելյան երկրներում ցավոք այդ սոցիալական վերելակները այդքան լավ չեն գործում, ժողովրդավարության հետ խնդիր կա, եւ մարդը, որը իր սմարթֆոնում, իր կապի միջոցներով տեսնում է արևմտյան այդ անձակենտրոն հասարակարգը, ինքը ձգտում է դեպի այն կողմ։ Եվ հաճախ նույնիսկ ռուս մեկնաբաններն են ցավով ասում, թե մենք ինչ ունենք առաջարկելու ուկրաինացիներին, հոգնեցինք արդեն հայերենական պատերազմի իրոք հերոսական դրվագների, բայց ինչքան խոսենք դրա մասին, արդեն շուտով կլինի 100 տարի, մենք հայերենական պատերազմի մեր հերոսական անցյալից զատ ինչ ունենք առաջարկելու հետ խորհրդային երկրներին։ Այսա խնդիրը։ Պարոն Հակոբյան, 3 բելարուսական գոմել քաղաքում կայացավ բանակցությունների առաջին ռաունդը, հա, ռուս-ուկրաինական 3 փուլով կարծես դա ընթացավ, առաջիկայում երկրորդ ռաունդն է նախապատրաստվում։ Կարծես թե կողմերը անդրդվելի են եւ նախապայմաններ են թելադրում, որոնց հակառակ կողմը չի համաձայնում։ Ինչը ստիպեց, այս դեպքում ռուսական կողմին եմ ուզում ուղղությունը տալ, ինչը ստիպեց ռուսական կողմին գալ եւ նստել բանակցությունների սեղանի շուրջ, ինչ հասկացավ Պուտինը։ Այս բանակցությունների հարցով եկեք մենք պատրակներ չունենանք, հենց միայն այն առումով, որ նայում ենք թե ռուսական կողմից ով է բանակցողը։
Ունակ միացյալ նահանգների պետ քարտուղարությունը այդքան էլ վստահ չէ, որ ռուսական կողմը հակված է խաղաղություն հաստատել վերադադար։ Այո, վերադադարի գնալ։ Գիտեք, նախ ստեղ հետևյալն է, երբ որ դու պատերազմում ես, եւ երբ որ քեզ ողջ աշխարհը կարում է որպես ագրեսոր, ու հետո քեզ ասում են եկեք հաշտամ բանակցություն, դու եթե ասես չէ, վերջնականապես կստորագրես, որ դու ագրեսոր ես։ Հիմա գոնե ձևի համար պետք է ասես, այո, պատրաստ եմ բանակցելու, բայց եթե իրականում չես ուզում բանակցները խաղաղարտ ունենան, այնպիսի պայմաններ ես տնում, որ բանակցները տապալվեն։ Հիմա նայեք, ուկրաինական կողմից ես երեկ նայում էի դելեգացիայի կազմ պաշտպանության նախարար երկրի, այսպես ասենք, անվտանգության խորհրդի առաջին դեմքերն են, իսկ ռուսական կողմից Մեդինսկին։ Ռուսական իրականությունը, չգիտեմ, մեր Հայաստանում երևի քիչ է ծանոթ, Մեդինսկի անձը այդքան էլ հայտնի չէ, կարճ ասեմ, երկար տարիներ, կամ գուցե հիմա ես բան չեմ հիշում, ինքը եղել է Ռուսաստանի կրթության, գիտության, լուսավորության, այսպես ասենք, նախարարը, Պուտինի գաղափարական, այսպես թևը, այդ կինոները, այդ հայրենասիրական, այդ ողջ պաթոսը, այսպես ասենք, ինքներ կուրացան, բայց ինքը առաջի դեմք չէ, ինքը նույնիսկ առաջի դեմքի այդ այրեշելոնների մեջ չի մտնում, ասենք առաջի դեմք, որպեսզի պատկերացնենք Պուտինյան Ռուսաստանում, ով է, հիշենք, հայտնի այդ պատերազմից առաջ անվտանգության խորհրդի նիստը, հիշենք, որ հերթով խոսեցին։ Սա արդեն ենթադրում է, որ բանակցություններին լուրջ չեն վերաբերվում։ Ոչ միայն լուրջ չեն վերաբերվում, այլև կարծես սենց խորհրդանշական մակարդակում նաև Մեդինսկուն ուղարկելով ասում են, առ Մեդինսկու հետ խոսա, դու կոպիտազ մեր Նարիշկին հետ չես խոսի, Լավրովի հետ չես խոսի։ Մենք պատերազմը շարունակելու ենք։ Այո, հասկանում եք, սա խնդիր է։ Խնդիրը, բայց գիտեք, Ուկրաինայի վիճակն էլ շատ երկակի եւ հետաքրքիր է։ Այս պայն Ուկրաինայի գլխավոր խնդիրը ներքին քաոսն է։ Կրկնենք, խոշոր մեգապոլիսները, Խարկովի մարտեր են, սա արդեն մարտադաշտ է։ Կիևը շուտով կդառնա մարտադաշտ։ Միկոլայևը մարտադաշտ է, Խերսոնը համերգրաված է, Օդեսան, ստեղ Զապարոժյան, Դնեպրոն շուտով կդառնա, ու Դնեպրոպետրովսկն ասում մարտադաշտ։ Նայեք, խոշոր մեգապոլիսներում երբ որ շրջափակում է սկսվում, մեր Երևանի վրա աստված չանի, գնացեք, միանգամից սննդ, ջուր, կոմունալ հարմարություններ եւ այլ խնդիրներ են առաջացնում։ Իսկ հիմա հիշենք, որ մի քանի տասնյակ հազար միավոր հրաձգային զենք է բաժանվել մարդկանց, երբ որ մարդու երեխան սոված եղավ, կամ երբ որ մարդը սրտնեղված եղավ, ինքը ելնելով այդ զենքը կիրառությամբ փորձի ուտելիք, ջուր եւ այլ բաներ, իսկ դա ցանկացած պաշտպանություն քայքայում է ներսից։ Հիմա նայեք, Լենինգրադի քաղաքական եւ հասարակական աջակցությունը այստեղ առանցքային է, շատ կարեւոր։ Տեսեք, Ուկրաինայի ընդդիմադիր շատ ուժեր իր մի կողմ են թողել քաղաքական հայացքները, միավորվել են եւ կաննել են երկրի պաշտպանության, լծվել են երկրի պաշտպանության գործին, ինչը չեն կարող ասել մեր վերջին պատերազմի ժամանակ, եւ սա արդեն աջակցություն է եւ բանակին, եւ իշխանության, օրինակ շատ ընդդիմադիրներ դրվատանքի խոսքեր են ասում Զելենսկու հասցեին։ Նայեք, այս դիսկուրսը մեր Facebook-ում էլ եղավ վերջի 2 օրը, որ ահա մեր Արցախյան 3-րդ ողբերգական պատերազմի ժամանակ թիկունքից ոմանք հարվածեցին, իսկ հիմա տեսեք Ուկրաինայում ինչ է, ոչ, արդար չի եւ իրականում այդպես էլ չէ։ Նախ ես իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, նաեւ ինչպես ուզում է թող մեկնաբանի, Արցախյան վերջին մեր 44-ա պատերազմում մեր հասարակությունը եւ քաղաքական ուժերը միասնական էին։ Այն ինչ որ հետագայում պատերազմից հետո ասվեց, որ գնացել է գեներալներին խոսքեք, հանձնվեք եւ այլ, դա իրավականորեն չի հիմնավորվել եւ ես հիմքեր չունեմ դրան այդքան հավատալու։ Այո, փաստը որ հոգու խորքում շատ ընդդիմադիրներ հայաստանյան կուզենային, որ իշխանափոխություններ, բայց ես Արցախյան 44-օրյա պատերազմում չեմ տեսել որևէ քաղաքական ելույթ, հայտարություն եւ չկա ապացուցված նման օրինակ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության նկատմամբ եղել է ոտնձգություն։ Սա մեկ։ Հիմա Ուկրաինայի պահով, նայեք, Ուկրաինայում կա ըստ էության երկու տեսակի ընդդիմություն։ Հիմա որպեսի մարտիկ պատկերացնեն, մոտավորապես ինչպես մեր մոտ է։ Կա այսպես կոչված, չեմ անուններ բնականաբար չեմ տա մեր դեպքում, բայց մարդիկ երևի թե կհասկանան ինչի մասն է խոսքը, կա անդիմություն, որ մի քիչ լոյալ է տրամադրված իշխանության նկատմամբ, եւ կա անդիմություն, որը այսպես մի քիչ ծայրահեղ մեղմ ասած վիճակում է։ Հիմա Ուկրաինայում այդ լոյալ մասը արևմտամ այդ իրենք, այո, աջակցում են, բայց Մեդվեդչուկի դուք խումբը նայեք, կա Ուկրաինայում Մեդվեդչուկ անով մի մարդ, որը Վլադիմիր Պուտինի սանիկն է, կամ իր երեխաների կնքահայրն է Մեդվեդչուկի, եւ այդ մարդը այս պահին քրեական հետապնդման է ենթարկվում, եւ ինքը եւ իր ազդեցության տակ գտնվող գործիչները որևէ կերպ չեն աջակցում Զելենսկում, եւ նույնիսկ քննադատում են պատերազմի առաջին օրը իրենց դեպուտատներից մեկը ելույթ ունեցավ, ես այդ մարդուն անկեղծ ասած չէի ճանաչում եւ ժամանակ էլ չունեցա խորանալ թե ով է, բայց միանշանակ ինքը ասաց, որ Զելենսկի հրաժարական տուր, դու մեր, իսկ հիմա Հայաստանում դուք տեսել եք պատերազմի առաջին օրը որևէ քաղաքական ուժի ներկայացիչ բացահայտ ասեր
երկրի վարչապետ հրաժարական տուր։ Այս առումով առաջին օրը չէ, բայց հետո սկսեցին վարչապետի հրաժարականը պահանջել եւ ոչ միայն Հայաստանի ընթացքը եւ հնարավորությունները այս պատերազմում եւ պատերազմից հետո այս օրերին շատ վերլուծաբաններ եւ քաղաքագետներ նշում են, որ Հայաստանի Հանրապետությունը ճիշտ է դիրքավորվել, այսինքն մենք 6 օր չեզոքություն ենք պահում եւ այսպես պետք է շարունակել։ Դուք համակարծիք եք։ Միանշանակ համակարծիք եմ, որևէ քննադատություն չեմ կարողանել ՀՀ արտաքին քաղաքականությանը այս պահին։ Այո, այս պահին մենք պետք է հնարավորինս աննկատ լինենք, հնարավորինս չեզոք լինենք, ոչ զարգացնենք արևմուտքին, ոչ Ռուսաստանին։ Գուցե կգա մի պահ, Աստված չանի, կգա մի պահ, որ մեզ վերջնականապես պատին դեմ տալով կասեն ընտրություն արեք, բայց քանի դեռ այդ պահը չի եկել, պետք է լինել այսպես չեզոք։ Ավելին ասեմ, մենք հետաքրքիր ձևով աջակցեցինք Ռուսաստանին, երբ որ Եվրոխորհրդից էին Ռուսաստանին դուրս հանում, այսպես ասենք, հիշում եք, մենակ մենք կողմ քվեարկեցինք եւ Բելոռուսը, Ադրբեջանը չեկավ քվեարկությանը։ Ինձ թվում է, գիտեք, արևմուտքը մեզ ըմբռնումով կմոտենա։ Բոլորն էլ հասկանում են, որ այս պայն Հայաստանի Հանրապետությունը այլ ելք չունի, դա հասկանալի է եւ մեզից չեն պահանջի, բայց գիտեք, այս պատերազմը մեր համար միայն վտանգներ չէ, սա կարող է նաեւ հնարավորություններ լինի, ինչքան էլ ասենց տարօրինակ կամ նույնիսկ անմարդկային կարող է հնչել ուրիշի դժբախտությունը մեզ համար, բայց դա կյանքի օրենք է, մեր դժբախտությունը ուրիշների համար եղավ հնարավորություն, հնարավորությունից ամենագլխավորը տնտեսական է։ Երեկ ես խոսում եի մեր որոշ տնտեսագետների հետ, բիզնեսի կապիտալի տեղափոխում Հայաստանի Հանրապետության։ Խելոք լինենք, եթե մենք խելոք լինենք եւ եթե մենք այս պահին գործողություններ իրականացնենք, էկոնոմիկայի նախարարությունը մեր արդեն հայտարարությունը տարածել է։ Ես առանցին տնտեսվարողներ գիտեմ, որ արդեն Ռուսաստանում Facebook-ային ռեկլամներ են դնում, որ եկեք մեր մոտ ԱԶ գրանցվեք, օրինակ, պարզ օրինակ բերեմ, IT աշխատողը, որ այս պահին խնդիր ունի արևմուտք փոխանցել եւ այլ եւ այլ, Մաքսիմ Պետրովը գալիս է Հայաստանում, ԱԶ է գրանցվում, ինքը իր IT գործը անում է Մոսկվայից, գալիս է դե յուրե Հայաստանից, գնում է արևմուտք փողը Հայաստանից։ Սա մեկ, երկրորդ, մենք սովոր ենք, չէ՞, ասենք Երևան, Մոսկվա, Փարիզ չվերթին։ Հիմա դա չկա։ Իսկ եթե ասենք եվրոպական ինչ-որ ավիաուղին, որը կազմակերպի Մոսկվա, Երևան, Փարիզ, իսկ ինչու ոչ։ Եվ նմանատիպ, հետ գիտեք, օրինակ մեքենաների ներկրումը, ղազախական բումը մենք տեսանք 2 տարի առաջ, ինչեր եւ ինչքան օգուտ տվեց մեզ։ Հիմա այս պահին այնպիսի խնդիրներ կան, որ եթե մենք կարողանանք ներմուծումը Հայաստան-Ռուսաստան տարբերակով օրինակ անենք, մեքենաներ, կենցաղային տեխնիկա, հիգենայի պարագաներ եւ այլ եւ այլ եւ այլ, բայց սա պետք է կազմակերպել։ Իդեպես առումով նաեւ թեման երևի ժամանակը սեղմում է, բայց կարճ դա էլ ասենք, հնարավորություններով, բայց ավելի շատ վտանգներով էլ նաեւ Ադրբեջանի համար։ Ադրբեջանը ավելի ուժեղ խաղացող է եւ ավելի է ներմուծված արևմտյան կառույցներին եւ այն ավելի շուտ կասեն ընտրություն արա։ Թուրքիան իր գլխավոր դաշնակիցը սկսեց բայց Թուրքիան ՆԱՏՕ-ի ամեն դեպքում անդամ է արևմտքի եւ այլ, ինչ որ մի պահի Ալիևին կասեն ընտրություն արա եւ աստվածտա այդ պահին Ալիևը սխալվի։ Ես չեմ ուզում մենք երազենք, հիանանք եւ այլ, բայց տարբերակների կամ ենթա տարբերակների որոշ դեպքերում մենք կարող է Արցախյան ճակատում օգուտ քաղենք, երբ որ հանկարծ Ալիևը սխալ գործի պաշտոնական Մոսկվայի նկատմամբ։ Վահան Հակոբյան, ամփոփելով այս պատերազմը երկարաժամկետ կընթանա, ինչ սցենար եք կանխատեսում։ Պատերազմ հասկացությունը, եթե նայենք որպես լայն մի ռազմական կոնֆլիկտ, այո, երկար կընթանա, մենք ցեղ կունենանք մոտավորապես Իրաքի ներկայանկային դրությունը, կարծես պատերազմ չկա, բայց մի շիաների ապստամբություն, պայթյուն եւ այլն։ Ված սցենարով կարող է Սիրիայի վերանը վերածվի, բայց ամեն դեպքում, եթե ասենք մի քիչ նեղ նայենք, պատերազմի այս պասիվ փուլը շատ անշնորհակալ գործ է ապագան կանխագուշակել, բայց կարծեմ, եթե այս տեմպով գնա, այնուհանդերձ Խարկովը կընկնի, Կիևի քաոսը կբերի նրան, որ Կիևն էլի վերջո կընկնի, Օդեսան է շուտով հայտնվելու հարվածի տակ։ Այս պայմաններում, եթե այս առաջխաղացման տեմպը ուժեղանա, երեք շատ դանդաղ էր առաջխաղացման տեմպը, բայց դες շրջապատման եւ Խարկովի խնդիրը կար, եթե այս տեմպը մի քիչ զարգացնի, ասենք պատերազմի երկրորդ երրորդ օրվա տեմպին վերադառնան, երևի թե կես ամիս էլ երկու շաբաթ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ շնորհակալ։ Հարգելի ռուսադիտողներ, զրուցում էի ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանի հետ։ Հիշեցնեմ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, հետևեք մեր ընթացքին, կհանդիպենք առայժմ։